Խոսում է Երևանը։ Երևանն է խոսում։ Հայաստանի հանրային ռադիո։ Ձյունը աստղերի աղոթքն է լուսը, որ աստվածային բրանկման պահին նրանք երկնային գմբեթում հյուսել ու լուր օշնում են այս աշխարհը հին։ Եվ շարականի ելևեջ որպես պատիլը ուղիղ սրտիս է հպվում, հալվում շուրթերիս։ Ես սիրում եմ քեզ, երկնքից սիրո օշնանք է թափվում։ Արմեն Հակոբյան։